ծառայական քննության ժամկետները հրամանով սահմանված կլինեն եւ կավարտվեն։ Բանտերում կարող են լինել արդյոք արտոնյալ մարտիկ թե ոչ։ Մենք որևէ մեկին արտոնյալ պայմաններ չենք տալիս եւ որևէ խուց չկա այլևս, որը չի խուզարկվի։ Գիտեք, առանձին դուք ին մի մտքիթելը կտրում եք։ Հերթով խնդրում եմ հարցերը։ Հարցերը հերթով։ Ուղորթում կար։ Տեսեք, ուղորթում կար այս գործը։ Զոն նայողների արտոնությունները ինչ որ եղել է նախկին իշխանությունների ժամանակ, այն ինչ որ դուք գիտեք, վերացված է։ Չկա այնպիսի խուս, որը չի խուզարկվում։ Չկա այնպիսի անձ, որի վրայից արգելված իր չի բռնականացվում, չի բռնագրավում։ Սա այդ արտոնությունների դարաշրջանի ավարտն է եղել։ Մեր իշխանության գալու պայմաններում սա դատա է լինելուց։ Դուր բաց պահելու համար վճարումներ անօրինական, ներսում գումարի շարժ, սա մենք վերացրել ենք։ Խաղալու այն ինչ որ տեղի ունենում եւ խաղում են, դա ես բազմիցս հանդես եմ եկել հայտարարությամբ, կարող են խաղալ օրինական թույլատրած սեղանի խաղերի վրա, ասենք շաշկին, շաշկին խաղալ դրա վերաբերյալ միջով իրանց միջոցով իրանց ինչ որ իրեր են փոխանցում, ինչպես եք դուք հայտարարում, որ գիտեք ուրեմն կներեք, ես հարցս ավարտեմ։ Չէ, դուք կներեցություն, ես իմ հարցը ավարտեմ, հետո դուք միջամտեք։ Հա, կներեք, հանդարտ։ Էլ չանեք այդպես, լավ։ Ես կավարտեմ, հետո դուք հարցը կտաք։ Որտեղ հանդարանք։ Շաշկի։ Դուք ասում եք, ուրեմն շաշկի, սեղանի խաղերը կարող են նաև գումար խաղալ, եւ դա ոչ թե արձերն գումարներ են պատկվում այդտեղ, այլ կարող են գրանցվել։ Եվ սա վերացնելու համար մենք պետք է այսպես կոչված վերացնենք օբշակ հասկացությունը, որպեսզի այդ գումարները դրսում նաև շարժվեն։ Դրանք վերացնել, ասենք զար խաղալ կամ ասենք ով ավելի հեռու քարը գցի, սրանք չեն կարող վերացնել եւ հնարավոր չի վերահսկել։ Իսկ երբ որ փոխանցում են իրար դրսից պատուանից այսպես կոչված կոն կոչվածով փոխանցումներ են իրականացնում, մենք կամ պետք է ճաղավանդակները փոքրացնենք, ինչը կհանգեցնի իրավունքների խախտման, կամ մենք պետք է զրահապատ պատուաններ տեղադրենք եւ ներքին օթափողության համակարգ դնենք, որը կարժենա 800 միլիոն դրամ։